Համաձայնություն կենտրոնի և Ֆրիդրիխ Էբերտի անվան հիմնադրամի նախաձեռնած Մաքսային միություն Հայաստանի անվտանգության մարտահրավերները այսօր հրավիրված սեմինար քննարկման բանախոսներն իրենց հակապաստարկները ներկայացրեցին ի պատասխան իշխանությունների այն պնդմանը, թե Մաքսային միությանն անդամակցելով Հայաստանը նաև անվտանգության խնդիրներ է լուծում։ Քաղաքական և միջազգային հետազոտությունների կենտրոնի փորձագետ Ռուբեն Մեհրաբյանը դրամագծորեն այլ կարծիքի է։ Ըստ նրա, Մաքսային միության անդամակցելու մասին հայտարարությունը ոչ միայն հարված էր Հայաստանի վարկին տարածաշրջանում և դրանից դուրս, այլև հանդիսացավ ուղղակի սպառնալիք Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության բոլոր բաղադրիչներին։ Հայաստանը կառավարման բոլոր լծակները և քաղաքական որոշումները ընդունելու իրավունքները և լիազորությունները հանգնում է Ռուսաստանից։ Մաքսային միության գաղափարն էլ այն ծխած ածկույթն է, որով քողարկվելու է այդ ամենը, ասում է քաղաքագետը։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցի խոսքով, Մաքսային միության անդամ երկրներում անվտանգության համակարգի հիմքում որպես մոտեցում ընկած է մարդու հիմնարար ազատությունների սահմանափակումը։ Ինչ է դրություն կատարել Սերժ Սարգսյանը անվտանգության այն համակարգը, որը առավել կապահովի և անվտանգ կդարձնի սեփական իշխանությունը։ Նույն կարծիքին է համաձայնություն կենտրոնի ղեկավար Դավիթ Շահնազարյանը։ Եթե այդ ամենը չկանխվի, ապա հետևանքները Հայաստանի համար ավելի վատ են լինելու, քան օգոստոսյան պատերազմի հետևանքները Վրաստանի համար, կարծում է Շահնազարյանը։ Իշխանությունը իր անվտանգությունն է փորձում պահպանել դրանով։ Հայաստանի այսօրվա քաղաքական համակարգը ոչ խորհրդարանը բացառությամբ մի քանի պատգամավորների ի վիճակի չի պաշտպանել մեր սահմանադրությունը, մեր ինքնիշխանությունը և մեր պետականությունը։ Եվ ես բազմիցս նշելու եմ, ուզում եմ մի անգամ էլ ասել, այս քաղաքական համակարգն է իմ խորին համոզմամբ Հայաստանի անվտանգության ամենամեծ սպառնալիքը։ Չնայած հնչեցված մտահոգություններին, Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը չի տեսնում այն ուժը, որն իզորու է պայքարել այդ ամենի դեմ։ Ցավով եմ ասում, մեր մոտ դիմադրողականության կենտրոնի անկախությունը որպես արժեք ընկալող այսօր քաղաքական ուժ, ցավոք սրտի ազդեցիկ ուժ գոյություն չունի։ Բանախոսներն առաջարկում են պայքարի իրենց տարբերակները։ Պարզապես պետք է դրան տան կազմակերպական ձևեր և ստիպել իշխանությանը վերադառնալ իր ֆունկցիաներին, այն է առաջնորդվել պետության շահերը։ Արթուր Սաքունցն ավելի կոշտ մեթոդների կողմնակից է։ Հա, պետքա ելնի քաղաքացիական նախաձեռնություն ընդդեմ միջև անհնազանդություն։ Մենք ընդվզելու ենք։ Դուր կգա դա իշխանություններին, թե ոչ, այլ հարց է։ Ուրիշ ճանապարհ չկա, հավելում է Սաքունցը։ Մեր դիտարկմանը, թե ընդդիմությունը չպետք է պայքարի դրադեմ, Դավիթ Շահնազարյանը պատասխանեց, որ ինստիտուտացված ընդդիմություն որպես կատեգորիա Հայաստանում գոյություն չունի։